Դոխո պետք է չգայնային քաջիկի, երբ կքնի որ շտիկը տանի։ Մինես կարող է եկել են մտ վատ բան անելու, տեսել են այդ պայն քաջիկը գնաց է, շտիկը վերցրել գնացել է։ Բայց այստեղ ինչ որ ուրիշ բան ա եղել։ Մինասյանը իմ լավագույն սերժանտներից է, ինքը Լավագույն սերժանտ լինելու վրա չեմ կասկածում, պարոն գնդապետ։ Մեծ տղուս, ու այն տանդալուշ տղուս, տան։ Արի քեզ բան։ Երեկ գիշեր որ ձեր վաշտի դուս ես եկել։ Ո՞ւր ես եղել։ Դու զուգարում չես եղել։ Ձեն անի, արա։ Արա 20 տեսեմ քեզ։ Եցին, հե արա։ Հա։ Բա հետո։ Էլ ինչ հետո։ Ոնց ինչ հետո։ Ասիր որ շտիկը քո մոտ ա։ Բայց շտիկը իմ մոտ չի, Մակար ջան։ Էս ինչ ասում, արա։ Ոնց քո մոտ չի։ Ես շտիկ չեմ վեկալել։ Հələ մամենտ։ Բա դու ինչ ես վեկալել գիշերվա սեանսերիդ վախտ։ Խոսա! Так, առաջի վաշտը պարտք չունի, երկրորդ վաշտն էլ պարտք չունի, երրորդ վաշտը այսօր կտա, չորրորդ վաշտը, չորրորդ վաշտի Անտոնը պարտք ա, չհասկացա։ Լուսերես ջան, ինչի ես այսօր մի քիչ խամրած, առաջվա պես լույս չես տալիս, մեռնեմ սրտիդ։ Ես ընդհանրապես չեմ խամրում։ Չէ, դե խամրած ասել նկատի ունեմ տրամադրություն, թե ինչ է, էլի, թե չէ դու ոնց կարաս խամրես, ցավդ տանը։ Այդ պարտքերի տետրն, հա։ Սուժան, կարող է պրոբլեմ կա տեղ։ Ուզում ասեմ, կա նա զինվոր, որ չի բերում տալիս։ Դու այս տղուն ասա, 2 րոպե մետ հարցերը կլուծեմ։ Հա։ Հա։ Ճիշտն ասած, հա, կա մեկը, որ չի տալիս, բայց հաստատ կարաս ինձ օգնես։ Բա ոնց։ Դու մենակ տենց փափուկ խոսա այդ, Սուսիկ ջան, ես քո համար ամեն ինչ կանեմ, բայ։ Գինոսյանն ա ինձ մոտ։ Հաստատ կարաս ասես։ Բա ախր Գինոսյանն ասել պետք չի։ Գինոսյանը ինքը պարտաճանաչ տղա է, կբերի կտա։ Հա։ Հա։ Բայց մի շաբաթ ա չի բերում, չի տալիս։ Մարգարյան, դու կարաս, չէ, իրան ասես։ Ես հավատում եմ։ Ասա թող բերի տա, էլի։ Հա ոնց չեմ կարա։ Հարց չկա, Սուսիկ ջան, համարյա այդ հարցը լուծված ա։ Կասեմ, հա։ Հա։ Դե քեզ տեսնեմ։ Էս ինքը գալու աստեղ։ Բան է, Գինոսյան է։ Բան ա պատվիրել, գալու ա վերցնում։ Բան է, ավելի լավ։ Հարց չկա, ինձ տեղ էլ կասեմ մի անգամից, հա։ Դե վերջացավ։ Հիմա ոնց, հաստատ գալիս, հա։ Հա, հա, հաստատ։ Դե գոնե մի քիչ շուտ գար, է։ Այստեղ վրաց գործ ունեի։ Ինքը շտաբից արդեն դուրս ա եկել, էս որ որ աստեղ կլինի։ Ես քո համար սուրճ կպատրաստեմ, մինչև սուրճդ կխմես, Գինոսյանը կգա կհասնի։ Չէ, ինչ սուրճ է, այն բան, սովերես Ներմայջանին զանգեց։ Ալո, ապեր, ոնց, ԿՊՊ-ի մոտ ես արդեն։ Դու ես քեզ չասի հիմա չեմ կարա դուրս գամ, վայ։ Չէ, չեմ կարա դուրս գամ, վայ։ Գոնե շուտ զանգած լինեի, չի հասկանում այս մարդը։ Այստեղ գործ ունեմ, այ տղա, չեմ կարա դուրս գամ, վայ։ Դու գիտես, այստեղ մենք սաղ օրը պարապ-սարապ ման ենք գալիս։ Հեսա մի րոպե ես կգամ, էլի։ Հա, ասեցի չէ, էլ գնա, էլ ես կգամ։ Չես հասկանում։ Այ, սենց կվախենաս։ Արա, նես մի արա, որ ուրիշ ձև իմանանք։ Քանի բարի ենք, ասա իմանանք, ումից ես տարե, ու ինչ ես տարե։ Մակար, ոնց որ եմ փիս հարցաքննողներից ելնես։ Արա, էս կատակերգականը խի այս վերջերս սեն շուտ-շուտ այցելում ինձ։ Դե կորի կատակերգական, կորի պուկ եղես դից։ Պուկ եղավ։ Հա, խոս արա։ Տղեկ ջան, ինձ երևի կանչեն էլի, գնամ էլի։ Արա, սի լավ չի։ Աստիճանների վրա ինձ ինչ ասիր։ Չասեցիր, որ դու ես եղել։ Գիտես չէ, եթե իմի չասիր, ամենաուշը 40 օր հետո պարզվելու է։ Էլ ինչի մուֆթա 40 օրից նորից գանք էս գեղատեսիլ վայրես, ոչ ցանկալի տղեքի, այսինքն մեր հետ։ Հենա միանգամից ասա պրծի էլի հիմի։ Տղեկ, ես... Էհե, էհե, Մակար, ակցանով քաշի բարդերը բերնից։ Ես ուզում էի երրորդ վաշտի տղեքից իմ հեռախոսը վեկալեի։ Գիշերը դուրս եկա, որ գնամ իրանց վաշտ վեկալեմ, հեն էլ չկարեցա մտնեմ վաշտ։ Դու չիրավացի ես։ Դու հենց նոր չիրավեցիր։ Տենց ա եղել, տղեկ, չեմ խաբում։ Խփեմ արա։ Արա, անպայման պիտի խփեմ, որ ասես։ Լա սպասի, Մակար։ Այդ հեռախոսը ինչ գործ ուներ իրանց մոտ։ Մի հատ տղա վեկալել էր, որ խոսար, ու տենց էլ չտվեց, ասեց հեռախոս չկա։ Յա։ Դες բաներ էլ ալնում ստե։ Սրա նմանների հետ հազիվ էլ այդպես վարվեն, էլի։ Լսի ուրեմն, հենց հիմի գնում ենք այդ հարցը ճշտենք։ Տենանք քո ասած ձևով ա եղե, թե չէ։ Ընկի առաջ։ Սպասի, Լմխո։ Ես որ քեզ հարցրեցի, ասեցի մոտդ տա, դու ինձ ինչ ասիր։ Չասեցիր մոտս չի, տես չի։ Դե չէ, վեկալել, դրա համար էլ տենց ասեցի։ Արա, մուտիլովից տա էս տղեն։ Ընկի առաջ էլը։ Մելո ջան, բերեցի։ Անտոն, ես ուրտեղ ես։ Շատ պիտի սպասեմ քեզի, հա։ Հեռախոսով էի խոսում, Մելո ջան։ Ավելի կարևոր էր։ Դե ուզում էի տենայ, որտեղից եմ փող ճարելու, չայնում պարտքերս տամ, այսօր վերջի օրն ա։ Այ տղա, փողերը վերիցդ տարել են, քան թե գաս ես, դիմես, եկնենք փողերը ճարենք, գտնենք, գնացել ես ուրիշից փող մանք ու գաս, հա, քեզի պետք չէ այդ փողերը։ Պետք ա, ոնց պետք չի։ Ինչքան ա եղել մոտդ։ 5000։ Երբանից։ Մի շաբաթ կլինի էլի։ Այսօր ես տեսել, այդ փողը մոտդ չէ։ Դե այսօր էր պետք, այսօր նայեցի, զին գրքույկիս մեջ էի պահել։ Փաստորեն հնարավոր ա, որ ավելի շուտ տարած լինեն։ Հնարավոր ա։ Մելո ջան, ջիգեր ջան, մի հատ էլ լավ վերսիա ես ունեմ, ասեմ։ Չէ։ Գագո, տղեքին ասցիր, որ գան։ Հա, Ռշտուն ջան, ասել եմ։ Գտնենք պիտի գտնենք, որ մատները պիտի ջարդեմ դրա ես։